Պակիստանի անհանգիստ հարավային մայրաքաղաքում Չինաստանի հյուպատոսրանի վրա հարձակումից րոպեներ անց տարածքը ծխի մեջ են, նախ հնչել են գրակոցներ, հետո որոտացել է պայթյունը։ Հարձակվողները բարձրացել են շենքի տանիք ու այնտեղից կրակ բացել, սպանվել են դիվանագիտական ներկայացուցչության մուտքը հսկող երկու ոստիկանները, նաև երեք հարձակվողները։ Հարձակման պատասխանատվությունը ստանձնել է Բելուջիստանի ազատագրման բանակը, սա զինված խմբավորում է, որը պայքարում է անկախության և բելուջների իրավունքների համար։ Առաջին հարձակումներն իրականացրել է 20 տարի առաջ պակիստանցի պաշտոնյաների դեմ։ Այսօր Թիրախում Պակիստանի գլխավոր ռազմական ու տնտեսական գործընկեր Չինաստանն էր։ Հյուպատոսարանի 21 աշխատակիցները չեն տուժել, նրանց տեղափոխել են ապահով վայր, հարձակվողները չեն կարողացել նաև գերիներ վերցնել։ Ամեն ինչ ավելի արյունոտ է երկրի հյուսիսում, առաջին հարձակումից ժամեր անց պայթյուն է որոտացել Հանգու քաղաքում, նվազագույնը 30 մարդ սպանվել է, 3-ը երեխա, զոհերի թիվը ավելանում է, վիրավորները 4 տասնյակից ավելի են։ Քաղաքի շուկայում կրոնական ուսումնարանի մոտակայքում պայթեցվել է մեքենային ամրացված հեռակառը վարվող ռումբը, այս հարձակման պատասխանատվությունը ոչ մի կազմակերպություն դեռ չի ստանձնել։ Անի Ավետյան, ժամը լրատվական։